Ani հետ պարոն Քոչարյան մի քիչ կմանրամասնեք ինչ տեղի ունեցավ եւ ինչ սպասել արդեն եզրափակիչ փուլից։ Պաշտպանության կողմը միջնորդություններ էր ներկայացրել, մենք այսօր սպասում էինք ապացույցան թույլատրելու ճանաչելու մասին միջնորդության լուսմանը, դատարանը մերժեց այդ միջնորդությունը։ Գիտեք, ուզում եմ միանգամից ասեմ, որ պաշտպանության կողմը երբ որ այդ միջնորդությունը ներկայացնում էր, գրեթե 100%-ով համոզված էր, որ նա մերժվելու է, ոչ թե այն պատճառով, որ նա իրավիճակ չէր միջնորդությունը։ Այդ որովհետև մեր նոր դատարանության օրենսգրքում կան կարգավորումներ, որոնք սկզբնապես մեռելածին են։ Այսինքն դատարանները խուսափում են որևէ ապացույցի վերաբերյալ գնահատական տալ մինչև խորհրդարանական սենյակ մտնելը։ Այս պրակտիկան ավելի ուժեղ է, քան օրենքը։ Հետևաբար, եթե մեզ օրենքը տվել է հնարավորություն որևէ ապացույցի արատավոր լինելը վիճարկելու, ապա դա հնչեցնում ենք զուտ այն պատճառով, որ դատարանի ուշադրությունը հրավիրենք այդ խնդրի վրա։ Բայց գործտականում սպասել, որ այդ միջտորությունները ստերության քննվեն եւ ճիշտ լուծում կստանան, գործտականում դա աննային է, որովհետեւ պրակտիկան, նորից եմ կրկնում, վերել է նրա, որ այդ նորմերը ուղղակի դադարել են գործելուց, գոյություն չունեն, ցենց ասեմ։ Իսկ ինչ վերաբերում է քրեական հետապնդումը դադարեցնելու միջտորությանը, ապա ես կարծում եմ, որ այդ միջտորությունը կարող է լուծվել միայն խորհրդարանական սենյակում վերջնական դատական ակտով, որովհետեւ նա բոլորովին այլ միջտորություններ եւ կապ չուներ ապացույցների թույլատրելության հետ։ Մենք ուղղակի ասում ենք, որ հանցագործության մասին հարցը պատշաճ չէ։ Հետևաբար դրա լուծման պատեհպահը խորհրդարանական սենյակում վերջնական դատական ակտ կայացնելն էր։ Այնուամենայնիվ, մեր խնդիրը դատարանի ուշադրությունը այդ խնդրի վրա սեզարելն էր եւ ոչ թե միջտորությունը ստերության լուծման ակնկալիք ունեին ծրագրապես։ Սա տեղի ունեցավ, հիմա մենք պատրաստվում ենք արդեն եզրափակիչ խոսքի, կապում ենք բոլոր ապացույցները եւ հանդես կգանք համապատասխան, այսպես ասած, ճառերով, արդեն դրանով դատավարությունը կավարտվի եւ կսպասենք վերդիկտին։ Շնորհակալ եմ։ Ես էլ շնորհակալ եմ։ 168-ի հարգելի